Ընկերներ ջան, մեր թայերից ով կա սաղ մնացած, սաղ մնացած չէ, մեր տարիքի ով կա, մի հատ հետաքրքիր տարիքի հետ կապված հաշվարկ եմ ուզում ասեմ։ Այդ հաշվարկը Ռլիվանի Գևորից եմ լսել, Գևորգից Սաֆարյան, Ջավախքում մի քանի տարի առաջ ասում էր, էլի, մարդը ունի աշխատանքային բուռն տարիք, որը կարա ձգվի 50-ից մինչև 60 տարի։ Սա, այսինքն, չի վերաբերվում առաջին 20 տարուն։ Մինչև 20 տարեկան մարդը ձևավորվում է, կազմավորվում է, իր եսը, իր եւ գալիս է արդեն աշխատանքային տարին։ Սա ինչի համար եմ ասում, որ 40-50 տարեկանում մարդիկ արդեն սկսում են, որ ախպեր, դե 40 տարեկան ես, մի հատ հələ, եթե ոչ մի տեղը չի ցավում, մի հատ փեդով հələ սխմի, կարող է մեռել ես, որ այդ խաբար չկա, նմանատիպ բաներ, եւ մյուս կողմից կա միֆ, դուք ձեզ հույս եք տալիս, իբր թե մեծ չեք արդեն։ Իրականում միֆը, ես կարծում եմ, այն մյուս կողմն է, երբ որ մարդը ասում է, «Յան տվեք, արդեն մեծ եմ, 40 եմ, 50 եմ» եւ այլ, եւ այլ։ Դե ոնց որ Արկոմեդիի Սիրոգնուն Արեգն են ասում, մի հատ պատուհանից դուրս նայեք, 21-րդ դարն է։ Այսինքն կյանքը որակավորելու, որակել ապրելու համար այսօր արդեն բժշկությունը, տեխնոլոգիան, բիզնեսները, ամեն ինչ հնարել են, ամեն ինչ կա։ Այս ամեն ինչը ինչի համար եմ էլի ասում, որտեվ այսօր ամեն ինչի լուծումները կա։ Սկսած, ասենք, դիմածնոտային վիրաբուժությունից, հա, մի 3 օրից հեսա գնալու են փայլդեն, իմպլանտները ձգեն, շարունակությունը անեն, վերջացած մինչև սպորտզալեր կամ համով կամ առողջ հաց ուտելու տեղեր։ Ի՞նչն է, այսինքն, մեր համար այսօր մեր տարիքի, ինչ պրոդուկտներ կա, հա, մեզ հետաքրքրող։ Այսօր տես միֆ կա, ասում է, օրինակ, եթե գլուխը քյաչալա, ճաղատա, ավելի սեքսուալ լինի, հա, լիքը ընկերներ ունենք սեքսուալ լինի, բայց օրինակ այսօր մազ կրակելը շատ ավելի պրակտիկ է, որտեվ քյաչալը միշտ կա ու կա, չգիտեմ, մազերը սևացնող շամպուններ, մաշկի խնամք, կնճիռների խնամք։ Իմ ասածը ավելի շատ լավ տեսք ունենալն է, թարմ տեսք ունենալու մասին է, ոչ թե ապկամազիկ, պուպսիկ, բան, այդ բաները չեմ ասում։ Ուղղակի красиво выглядеть, мужское выглядеть, էլի, տենց են խնամքները չեմ ասում, էլի, օյս, վայս։ Մի հատ սենց միֆ կա, ասում է, աղջիկները չաղ փորով ձյասկեքի են սիրում։ Այ չաղ փորով ձյասկա ջան, մի հատ կարաս այդ փորով աղջիկ սիրես, այդ աղջիկը առանց փորի էլ կսիրի քեզ։ Պետք է օգտվել այդ ամեն պրոդուկտներից, մարզասրահի հաճախակի այցելություն, ուրոլոգի մոտ հաճախակի այցելություն։ Օրինակ, աչքերի լազերային այդ բան կա, որ ավելի լավ պետք է տենաս։ Ես հիմա, օրինակ, այդ խնդիրը ունեմ, պետք է դիմեմ։ Եթե լավ մարդ գիտեք, ասեք, ես էլ կօգտվեմ այդ ամեն ինչից։ Ժամանակի առումով, եթե հասցնեմ, ես ինքս նաև կկիսվեմ ձեր այդ այն տեղերով, որտեղ որ գնում եմ կամ դրա անհրաժեշտությունը կա, կամ կդիմեմ ձեզ, որ դուք ասեք ուր գնալ, ուր ուղղորդել։ Իմ ասածի ամբողջ առանցքը կայանում է նրանում, որ 40 лет жизнь только начинается։ Ժամանակից շուտ մի ծերացեք, ժողովուրդ ջան։ Ընկերություն արեք 18-ից